քան ես բա, առաջ անգամ երրորդ մաս տեսա ես իրան, ասի պարոն Ծառուկյան, ես իմ թղթերս է, իմ աշխատանոցն թղթերս է, բա կզանգ է քեզի, չմտածի զանգում է, երկրորդ անգամ է Քյավառում է տեսա, ասի պարոն Ծառուկյան, ինչ արի, եթե չեք անում, իմ թղթերը տվեք։ Առաջի անգամ վարչապետին տեսա, ասի պարոն վարչապետ, սենց խնդիրի մեջ եմ ընկել։ Էմ արդենսի լուծեց, առաջը ասի տվեց, դեռ զանգեց ինտերն քաղաքապետարանից, ու լուծեց այդ մարդենցի։ Մի իրանց ոչ մի բան պետք չէ, հենց ինը պահանջում, որ խոսքի, հենց չխափեն, հենց է խափած, ուրեմն ժողովրդին են խափում։ Ճիշտը մի հատ է։ Հիմա այսօր եկել եք կրկին Ծառուկյանին հանդիպել։ Ես եկել եմ պարոն Ծառուկյանին տենամ, կասեմ պարոն Ծառուկյան, դու քո խոսքի տերը չես, ոնց դու խափել ես, ուրեմն ժողովրդին էլ ես խափելու։ Ինչ անում է ժողովրդի համար չեն անում իրանք։ Էդի ես քեզի կանեմ փաստերով ասեմ։ Ներկայանա։ Իմ անունը Մուշո է, Փոքրիկյան։ Երևանի բնակիչ եք։ Քյավառի բնակիչ եմ ես։ Ես քան գացել եմ դաժե Շանգլյան, մոտեցել եմ, ասեմ պարոն Ծառուկյան կանչել, անձ իրանց թինապաներով, ձեռարներով, իրանց մոմեներով, ասի խրգի, չթողին ես մոտիկ էթի։ Ուղղակի մի բան կանամ ասեմ, ես մի բան կանամ ասեմ ու ճիշտը կասեմ։ Պետք չէ մարդ ասը խաբել, որ չեն, ասա չեմ կանա, ընտրություն վախտը չեմ կանա։ Պետք է ես խոսքի բանի դիմի, մեկ Սանր Կարապետյան դիմի, ասա, այն մարդը ճիշտ ասում, ասա չեմ կանա։ Ասա որ չեք կանա, ասա մասը լուծում, խնդիր չկա, ձեր ցավը տանում։ Բայց որ կանասի խաբին իրանք, իմ թղթերը վեսին քան արդեն լավ, արդեն մի ամիս է, հուլիսի 7-ը արդեն հիմա ընտրության վախ, բայց իմ թուղթը, իմ դոկումենտը չվերադարձած, չու գացել գործարաններ, ասել իմ թղթերը տվեք։ Ընդեն էլ համար ես տվի, ընդեն էլ չզանգին ընձի։